Գրիգորյան Հաջիև դարվա 4-րդ առարեստումից հետո իրականությունը խեղաթյուրելու, փաստերը կեղծելու փոխադարձ մեղադրանքներ են հնչեցնում կողմերը։ Ես զարմանում եմ, որ հերքվում է փաստված բաներ։ Ալիևի օգնական Հիկմետ Հաջիևը կեղծիք է անվանել Արմեն Գրիգորյանի հայտարարությունը, թե Ադրբեջանի հետ համաձայնության են եկել Արցախահայության իրավունքների պաշտպանության ու անվտանգության համար միջազգային մեխանիզմներ ստեղծելու հարցում։ Արձանագրություն դրա մասին, որի մասին ադրբեջանական կողմը տեղյակ է։ Խոսքը այս տարվա սեպտեմբերին Սպիտակ տանը տեղի ունեցած հանդիպման մասին է։ Ուստ Գրիգորյանի համաձայնության ձեռքբերման պահին բանակցային սենյակում եղել է նաև ամերիկյան կողմը։ Ադրբեջան Ռեսպուբլիկասының սիլահլու գուվելերն են։ Ադրբեջանի նախագահի օգնական արձագանքելով Գրիգորյանին կրկնել է Բաքվի պնդումը, թե այս հարցը որևէ երկրի հետ չեն քննարկելու ու դա Ադրբեջանի ներքին գործն է։ Հայաստանն էլ կրկնում է իր դիրքորոշումը։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը Արցախի հարցի հետ կապ չունի։ Ղարաբաղյան հարցը ադրբեջանական կողմի համար դարձել է փիղը սենյակում, այսինքն խնդիրը կա, բայց փորձում են ձևացնել, որ այդ խնդիրը չկա։ Մենք կշարունակենք աշխատել եւ կտեսնենք, թե ինչքանով է հնարավոր դրանք տարանջատել։ Գրիգորյան Հաջիև Վաշինգտոնյան հանդիպումից հետո ադրբեջանական կողմը Հայաստանին է փոխանցել նաև խաղաղության պայմանագրի տեքստը Բաքվի ու Երևանի լրացումներով։ Հիմա հայ դիվանագետների ձեռքի տակ պայմանագրի նախնական տարբերակն է, որը որոշ խմբագրումներից հետո նորից ուղարկելու են Բաքու։ Կա մի բան, որի շուրջ համաձայնություն է ձեռքբերել Ադրբեջանի հետ, փաստորեն 3 խմբագրումներ է անցել տեքստը։ Ցավալի բան պետք է ասեմ, բայց կա մեկ կետ, որի շուրջ համաձայնություն կա։ Այդ կետը դիվանագիտական հարաբերությունները Վիեննայի կոնվենցիայի շրջանակներում հաստատելն է։ Մնացած բոլոր կետերում չկա հստակ համաձայնություն։ Ժողովուրդը տեղյակ է, թե ինչ խնդիրներ կան Հայաստանի ու Ադրբեջանի միջև, վստահեցնում է Արմեն Գրիգորյանը, պատասխանելով հարցին, թե ինչու խաղաղության պայմանագրի տեքստի նախնական տարբերակը Բաքու ուղարկելուց առաջ չեն հայտնում, թե ինչ խմբագրումներ է արել Հայաստանը։ Ըստ Գրիգորյանի դրանք չեն հրապարակվում, հաշվի առնելով բանակցային առանձնահատկությունները։ Աննա Հովանեսյան, Աշոտ Մնոյան եւ Արմեն Ապրեսյան, Հայլուր։